Լավ, լավ, հետո կգրես։ Դու ինձ ասա, ինչ էիր ուզում Բեգի հետ խոսեիր և ինչ գիտես այդ շահողի մասին։ Բեգին ուզում էի տեսնեի, որ Բեգը օգներ այդ մարդուն գտնեինք այդ միլիոն շահողին։ Հետ ընկերություն կանեինք, մի քիչ փշի-փշի կանեինք, մի երկու կոպեկ էլ մենք կկպցնեինք, էլի իշխան ջան։ Դոկտոր ջան, այդ ո՞նց ես գտնելու այդ շահողին։ Իշխան ջան, ես այդ մարդուն համարյա կթել եմ, ավելի ճիշտ կթել եմ ինքս եմ, որ դա էդի ապրումը։ Ու վստահ ես։ Դու պիպիչի սխերը չտեսնեմ, այո ջան, ինչ ես խոսում, արդո խոսում։ Բայց դու չգիտես, թե այդ մարդն ով է։ Դու ո՞նց իմանամ, այ իշխան ջան։ Մի հատ եկա քուչա, մի հատ միլիոն շահում։ Բայց ես գիտեմ, որ դրանց մայլի մեջ ոչ մեկը չգիտի, որ դա շահել է։ Հիմա ասում եմ, Բեգի հետ գնանք, այդ մարդուն գտնենք։ Դու գիտես, ես քծիտ մարդ չեմ։ Ախպերա փայանեք, ախպեր ջան, ինչ որ կկապնի։ Չէ, չէ։ Պետք չի, որ Բեգի հետ մասին իմանա։ Ինչի՞։ Նրա գլուխը խառնա։ Ես ուզում եմ, որ մենք երկուսով անենք այդ գործը։ Ոնց ասես, իշխան ջան, կյանքիդ մեռնեմ։ Հարդ տարվա անգեր ենք, երկուսով ուրով երկուսով, վերջ։ Ես կան բան պեկ ջան։ Այ, հիմա ես կեզ հավատում եմ, մենք այդ մասին կխոսանք։ Ոնց չիք, հիմա բղդոյին արձակը կբերեք իմ։ Վիրովիչ, բայց թե որոշել ես արձանը սարքես, հա? Ամպերիկ, եսա կվերջացնեմ, ըհը, վերջացեց։ Հայելի կա մոտդ։ Հայելի, մի լոպե, բացեմ պիտի մի։ Հանդրեմ, նայեք։ Ոնցոր դեմքս էլի կապուտ է, հա, թե ինձ աթրվում։ Չէ, դեր կապուտ է, մինչև ուսուկը ազդի, մի քանի ժամ կանցնի։ Քանի։ Մի քանի։ Ես մեկ անելը։ Օրմացիկ ուստիս ասաց, մի քանի արտահայտությունը շատ լպրծուն արտահայտություն է, Մարաշ Շվիրովիչ։ Դու ինձ կոնկրետ ժամ ասա, կոնկրետ։ Կոնկրետ չեմ կարող ասել, դա ինձից կախված չէ։ Մարաշ Շվիրովիչ, հիմա ասենք թե դու գաս ին Վարսավիրանոց, այդ ռմբուլիկներդ կտրեմ գցեմ միան, հետո էլ ասեմ մի քանի հազար մանեթ փող պտի տաս, բայց կոնկրետ թիվ չասեմ, ի մասին ինչ կմտածես։ Կմտածեմ, որ սխալ Վարսավիրի մոտ եմ։ Ապրես։ Որ ես էլ կետ նույնը կմասին չը մտացեմ, Մարաշ Շվիրովիչ, դու ինձ կոնկրետ ժամ ասա։ Դե մի երեք ժամ։ Լավ, օրմացիկ ուստիս ասաց, այդ երեք ժամը ութ ժամ չի, մի կերպ կդիմանանք։ Բայց նա ինչ եմ ասում, Մարաշ Շվիրովիչ, եթե հանգարս դեմքիս գույնը հետ չեկավ, չէ, իմ անունը Մուկուտ չլնի, թե ես քո սկալպը չհանեմ։ Ստանաշին ինչի սկսեց ինձ խռմփացնել է։ Ոգուչ, այդ խավերկա, դիթը փոխի միա։ Եկա,
որ չխրմփացնես մեր կաց։ Եթե փողը ասում են, քո հետ է։ Մորքուր ջան, այդ ով հատ ենս խրացնում։ Անուսինս է, տղա ջան։ Ցավը տանեմ, հասկանում ենք, որ հիվանդ մարդ է, բայց մենք էլ սանատորիա չենք եկել, քանի ժամա քնաբերեմ խմեմ, որ քնեմ, չեմ կարող քնել։ Ինչի՞ ես ոմանց են։ Հավա ինչ անում, նա ցխրացնում ոնց որ կողքս քնա ծնի։ Կներես տղա ջան, ես հիմա դիրքը կփոխեմ, մեր չի խրացնի, խոստանում եմ։ Մերսի, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ոգուջ, այդքա դիրքը կփոխի, քանի ամբողջ հիվանդանոցը ոտի չես անել։ Այդ նաշեն քո հետ եմ ասում, վեր կաց։ Հայ։